ապրենք, հա, ամուսնանանք կամ չամուսնանանք, մի քիչ լավ, մի քիչ վատ, ապրենք ու գնանք։ Սա է արդյոք Աստծո նպատակը մարդու համար։ Իհարկե ոչ։ Եվ հետաքրքիր ասում, ես եմ ուզում կարդամ։ Մարդու բոլոր աշխատությունը իր բերնի համար, իր փորի համար, բայց անոր հոգին չի կշտա։ Մարդու հոգուն ոչ մի օգուտ։ Եւ մարդը ինքը միայն միս այրուն չի, միայն փորը չի, մարմնը չի։ Մարդը ինքը անմահ հոգի է։ Հոգի է։ Ես շատ անգամ այդ մասին մտածել, ու որպես մենք նա պարզ հասկանանք։ Ու հիմա ասեմ մեր աղբը ցույց տա, ձեռքը ցույց կտա, ականջը ցույց կտա, ոտքը ցույց կտա։ Ցույց տու սերը, որպես նյութ։ Ցույց տու քո տխրությունը, ցույց տու քո ուրախությունը, բայց այն կա քո մեջ։ Մարդու մեջ կա հոգու աշխարհ, կամ ասենք, անենց սիրտս նենց ուրախ այս, կամ նենց տխուր եմ, էդ ի՞նչ է, էդ ի՞նչ է ուրախ, մարդու հոգի։ Մարդու այդտեղ ավարտում է իր կյանքը, երկրային կյանքում, նա դեռ չի ավարտել, մարդու ունի հոգի, մարդը դեռ ապրի հավիտենական կյանք։ Եվ գրված է այսպես. սա Աստծո նպատակն է մեր բոլորի համար, բոլորիս, բոլորիս, անխտիր։ Ով ես, ինչ ազգից ես, ինչ ցեղից ես, ինչքան մեղավոր ես, ինչքան հանցավոր ես, Աստծու համար դա նույնն է, որտեւ արդար չկա, ոչ մեկը չկա, ոչ մի մարդ, ոչ մի մարդ։ Անգամ որ երեխան ծնվում է, արդեն մեղքով է ծնվում։ Կամ մենք որպես արարք շատ բան չենք արել, որպես արարք, բայց որպես մեղավոր, մեր մեջը մեղքի բնություն կա, իհարկե։ Եվ գրված այսպես. Աստված այնպես սիրեց աշխարհը, մինչև իր միասին որդին տվեց, ու որպես որ նրան հավատա, չկորսվի, հապա հավիտենական կյանք ունենա։ Սա Աստծո ծրագիրն է բոլորիս եւ իմ համար։ Ունեցիչ կյանք, հավիտենական կյանք։ Ուրեմն հարց տամ էլի մեզ։ Իհարկե, մենք որոշ նյութական բաներ մեր կյանքում ապահովել ենք մեզ։ Տուն ունենք, տեղ ունենք, կին ունենք, երեխաներ ունենք եւ այլ ինչ որ բաներ։ Բայց քո հավիտենական կյանքը ապահովագրել ես։ Քո հարցը երկինքի հետ լուծել ես, որ այստեղ աշխարհ փակես ու ունաս իրավունք երկինք մտնել։ Եվ ինչ է ուզում Աստված մեզանից։ Գրված այսպես. ո՞րն է Աստծո նպատակը, որ ինչ է ուզում Աստված քեզանից, ինձանից։ Գրված այսպես. Ուզում է Աստված, որ կուզե թե ամեն մարդ փրկվի ու ճշմարտության ճանաչողության գա, քանզի մեկ Աստված կա ու մեկ միջնորդ Աստծու ու մարդու մէջտեղ՝ Յիսուս Քրիստոս արդար, արդար, որ մարդ դարձավ։ Մեկ միջնորդ կա քո եւ Աստծո մէջտեղ։ Դա Յիսուս։ Եւ կուզե, որ ամեն մարդ փրկվի։ Ինչի՞ց փրկվի։ Ինչի՞ց։ Կորուստից փրկվի։ Եվ մենք այսօր այստեղ մենք ենք որոշում, մեր հավիտենությունը որտեղ անցկացնում ենք։ Դու հավիտենական մարդ ես, դու հավիտենական էակ ես, քո մեջ կա հավիտենական հոգի բնակված, հոգին չի մեռնում, հոգին անմահ է։ Դա մարմին ա դառնում հողին, ինչպես ասաց, սա ման դրեց մեր բոլորի համար, գրված է այդպես Աստվածաշունչ մատյանում։ Աստված սահման ա դրել, ժամանակ, սահման բոլորիս համար, գրված է այդպես։ Այն ժամանակ հողը երկիր պիտի դառնա առաջ եղածի պես, ու հոգին Աստծուն պիտի դառնա, որ նրան տվեց, որտեղ մարդը իր հավիտենական տունն է գնում։ Դե հողը դառնա հողի, դե Աստված մարդուն հողից ստեղծեց, եթե դեր ժամանակ ես այդ քնկամ ուտես հացդ, մինչև գետին դառնալ։ Հող ես, պիտի հողին դառնաս։ Իսկ հոգին պիտի Աստծուն դառնա, որ նրան տվեց, որտեղ մարդը իր հավիտենական տունն է գնալ։ Ոնց անենք գնանք այդ հավիտենական տունը։ Ոնց անենք, որ դու մտնես հավիտենական կյանք։ Եւ կա նաեւ հավիտենական կորուստ, կա նաեւ կրակելիչ մահ, որ մենք ասում դժոխք, դա կա։ Ուզած էլ կա, չուզած էլ կա։ Ոնց անի մարդը, որ մտնի հավիտենական կյանք։ Եւ կարդացինք, դա Աստծո նպատակն է, որ մարդը ապաշխարի ու մտնի երկինք։ Բայց ցավոք մենք ունենք նաև մի հատ թշնամի, ուժեղ թշնամի։ Չէ, դա սատանան է։ Օ, սատանան։ Լսեք ուշադիր, լսեք։ Ես հիշեմ մի դեպք, էլ եմ պատմում այստեղ պատմել։ Ռուսաստանում էի, վերջ այդպես հավաքույթ էր մեծ։ Եվ մի հավաքույթից որ վերջացավ, հավաքույթը մի տղամարդ բարձրացավ այսպես ամբիոն, կայնավ здоровый տղա էր, ասեց, ես ուզում եմ ապաշխարեմ, ինձ օգնեք, աղոթեք իմ համար, ուզում եմ ազատվեմ, կներեք ինձ, չնեղանաք, բաներ կասեմ, չնեղվեք։ Այսօր բոլորս էլ ինչ որ ձևով բռնված ենք։ Տարբեր մեղքերով, տարբեր արարքներով։ Ինչպես մեր չեմ հիշում, որ բանաստեղծն է եղել, ասում էր, որ Սաքո, Սաքո, արի ինձ մոտ, արի մոտ հարսանի, տես ինչ ուրախ պար են գալի, տարանինա, տարանինա։ Վերջին ասում է, փախեք, բռնեք Սաքոյին, խելագար, փախնում է, բռնեք Սաքոյին։ Սատանան այսպես խաբում է շատ մարդկանց։ Ինչպես մենք Բեդելն են ասում, լսեք։ Աշխարհը դմակ է, դու ես դանակ։ Սատանան խաբում է այդ դմակով քեզ։ Գիտեմ դու հավիտենական ես, գիտես թե աշխարհը քո համար ծովը քո ծնկերից է կարծես թե կեխը մի բայլի։ Չկա տենց բան։ Դու կարճ կյանք ունես։ Դու կույր ես, բայց ու խաբար չես, ես խաբար չեմ, վաղը ես կարթնանամ, ով գիտի, վաղը կարթնանամ։ Ու այսօր քո վերջին օրն է։ Այսօր քո վերջին օրն է։ Եվ այդ տղամարդը ուներ կին, որը մեր քույրիկներից է հավատացյալ։ Վերջապես ասեց, այնտեղ իրան ճանաչվող եղբայրն ասեց, ինչ լինի, մի խոսե իր հետ։ Առանձնացան խոսալ այդ տղայի հետ, կլիներ ժամանակ մի 60 տարեկանի մոտ տղա, здоровый տղամարդ էր, եւ ինքը նարկոտիկ ընդունած եկել էր հավաքույթ։ Նարկոման մարդ է եղել ամբողջ կյանքում։ Կնոջից բաժանվել, միացել, բաժանվել, միացել։ Արդեն կինն էլ տարիքով կին էր, ինքն էլ տղա ուներ, աղջիկներ ուներ, բայց սատանան իրան բռնում էր։ Ներեք ինձ, այսօր շատերին սատանան բռնում է։ Եթե չունես Հիսուսին, դու խավարի մեջ ես։ Ինչ որ ձև քեզ սատանան բռնել է, մեկին դաշտարդության, մեկին էս ինչ կերպարանքներով, մեկին էս ինչ ինչին եւ այլն չեմ ուզում շատ պատմել։ Դու այդ տղայի հետ խոսեցի առանձին, այդ տղան ասեց, այսօր իմ սրտիս հետ բան կատարվեց։ Ես իմ կնոջ ուզում եմ միանալ։ Ասում ուր ա կինը, ասեց Դալիճում է։ Պետք է կանչեց իր ճանաչող եղբորը, կնոջը կանչեց, կարծեմ մի ռայ անում, դե չեմ սխալվում, արդեն տարիներ անցել։ Հիմա եկել է կինը, այս տղամարդը ծունկի է եկել, եթե այդ պոյ բուսատն առաջ հոգել է կնոջ առաջ, մինչ այդ գալ է կնոջ, այնպեսի բան ինձ պատմեց իր կյանքից, ներողություն եմ խնդրում, որ անմարդկային կյանք էր տղան ապրում, անմարդկային, անմարդկային, որ մարդ արժեքները անգամ էլ ցածրացված իր կյանքում, անգամ էլ ստորացել այդ մարդ արժեքը, դա էլ մեղքի փալաս էր դա, մեղքի բոմժ էր դա։ Սատանան այսպես օգտագործել է, այդպես կեղտոտել է սատանան։ Վերջապես այդ կինը, ասի քուրի ջան, ասի քուրի ջան, ասի քո ամուսնը քեզ հետ միանա։ Ես չեմ ուզում։ Նա իրան չգիտես, ինքը խաբում է, ինքը հերթական խաբում է, ինքը խաբում է։ Մատի դու իրան չգիտես։ Իմ մարդ է, դա գիտե։ Գիտես, բա քանակ մենք միասին բաժանում։ Մարդը ծնկում ասում է, խոտ ասում է, գոնե էդ մի անգամ հավատա, որ իմ հետ Աստված բան է։ Իմ ներսս բան կատարված պաշտամունքում։ Ես քեզ եմ ուզում, բայց երկու նարկոտիկ ան, դոզայի տակ։ Վերջապես խոսեցինք, զրուցեցինք, ասի քուրի ջան, արի համաձայնվի, արի վստահի Հիսուսին այս անգամ, քո տղամարդ է քեզ ուզում։ Վերջը, աղոթք արեցինք, համաձայնեց այդ կինը, աղոթք արեցինք, իջավ Աստծո հոգին այդ նարկոմանի վրա, իջավ Սուրբ Հոգին, գրված է այդպես։ Ուր Աստծո հոգին կա, այնտեղ ազատություն կա։ Իջավ, ազատեց այդ նարկոմանության ոգուց, այդ ազդեցությունից, մասնաց գոռոց ելավ աղոթքի ժամանակ, մեկը դուրս գար իրանից, գոռոց եկավ, եւ մինչեւ առ այսօր իրանք իրար հետ ընտանիքով միացած ապրում են։ Փառք Հիսուսի։ Ներեք ինձ, մի նեղացեք։ Այսօր բոլորն ունեք կարիք Հիսուսի, առավել ես։ Մենք առանց Հիսուսի չենք կարող ապրել։ Առանց Հիսուսի ազատ չես։ Ներողություն եմ խնդրում, կա դու կրթված կին ես, կրթված տղա ես, խելացի ես, շատ բաներ արտանդապես չունես արար, բայց դու մեղքի ծառա ես։ Մեղքի գերի ես։ Ավարտը խավարի մեջ է, կորուստ է, դու չունես Հիսուս կյանքի մեջ։ Աստվածպաշտությունը բարոյական կյանք չի միայն, այլ աստվածային կյանքի հայտնություն է մարդու մեջ, որ կյանքդ փոխվի, դու ուրիշ մարդ դառնաս։ Ոնց ասել է մեղքը փափագում, ոնց ասել է աշխարհը փափագում, անարուստը փափագում, այնպես մեղքդ Աստծուն փափագի։ Ինչի՞ է Ինչի՞ է։ Որտեղ չի կարելի էդի չծխել, էդի չի, այլ դու այնպես ազատ լինես, դու դրանից ազատագրված լինես, որտեղ չի կարելի այդ համար զզվելի լինես։ Որտեղ փնտրում զիբլի ագեղի մեջ ինչը մի լավ բան, որտեղ մտածում, այնպես քո հոգուդ աշխարհը Աստծուն փափագի, որ կյանքը դու ես ազատի ես։ Եվ գրված այսպես։ Դա ավետարանն ասում, Հիսուսն ասում։ Գողը չի գա միայն թե գողանալու, սպանելու ու կորսնցնելու համար։ Դե դու ա գողը գա ու ասի, գիտես, մի կիլո քեզի նվեր եմ բերել կամ մի 1000 դոլար եմ բերել։ Նա գնո թալանի։ Եկա գողանա։ Բայց ես եկա, որ դու կյանք ունենաս եւ այլ ավելի կյանք։ Դա դրա համար է եկել, որ քեզ ազատի այդ գողությունից, այսինքն այդ գողի սատանայից։ Ինչքան մարդիկ կան, իմ քուրեր չեք լսում, քուրիներ չեք լսում։ Ինչքան մարդիկ կան, որ ապրում են առանց Աստված։ Մեղքի մեջ կլպում են։ Չկա իր ընտանիքում խաղաղություն, չկա ծնող երեխա հարաբերություն, չկա կին ամուսին հարաբերություն, այն մաքուր, չկա տան մեջ ուրախություն, Հիսուսը չկա։ քո տան մեջ։ Այդ հրավիրի Հիսուս կա քո տան մեջ, ինչպես այդ նարկոման, երկար տարվա նարկոման էր, տունը քայքայված, կործանված, դեպ ուզեց, սրտանց ուզեց, Տերը նրա կյանքը փոխեց։ Ես եկա, որ դու կյանք ունենաս։ Կներեք ինձ, հազար ներողություն։ Կա դու շատ անգամ գնաց, կա շատ անգամ գնաց, շատ տեղյալ ունես Աստվածաշունչ մատյանից, շատ գիտություն ունենաս, բայց ես նորից ցամաք մնա։ Այդ մարդը նման է դուրալ օրինակի։ Ծովի հատակն ինչքան խորունկ, բայց կա քարատեսակ, որ կամ տանը մնացել է ծովի հատակի մեջ, բայց անում ես դուրս, որ կոտրում ես քարը, ներս է չորը։ Որտեղ ջուրն է քիչ եղել իր վրա ազդող, այսինքն այդպես կախ դրա։ Եվ այդ կախտանն ուզում եմ տալ։ Ասեց Հիսուսը. Դուք չեք ուզում ինձ գաք, որ կյանք։ Աստամա դժվար չի կյանքդ փոխել։ Դժվար չի քո հոգուդ աշխարհը փոխի, քեզ մեղքից ազատի, սատանայի գերությունից ազատի, դժվար չէ դա իր համար, մի բան է դժվար, որ դու չես ուզում։ Այստեղ քանի հոգի կա դիմացիները։ Ինչ վիճակում եք դուք հիմա, ամեն մեկը, դերև կարող է մի վայրկյանում քեզ ազատ անի քո վիճակից։ Նա սիրում է քեզ։ Նա քո փրկիչն է։ Իրա քեզ բժշկի, հոգիդ բժշկի։ Հոգուդ աշխարհը փոխվի։ Ուրիշ մարդ դառնաս։ Նոր եղբայր կարդաց։ Աստված հնարք է փնտրում, որ կորսնված մարդը, կորսնված մարդը, գերի մարդը, սատանային ծառա մարդը չմնա կորսնված։ Նա միջոց է փնտրում։ Այսօր այդ միջոցից մեկը այսօր։ Այսօր է այդ միջոցը։ Միգուցե վաղը դու ես, ես եմ, բոլոր Չէ, գիտես ոնց են ծառայում, մի մախը, ոչ, ասում են, սատանա, քեզ ծառայում եմ։ Դե մենք Աստծուց հեռու կյանք ենք ապրում։ Դե մենք մեղքի կյանք ենք ապրում, դա իրա կյանքն է, սատանայի կյանք։ Դե ես էլ դա չեմ։ Ճիշտ է։ Բայց համան, բայց հիմա լսի հիմա, լսի։ Լը կարդամ։ Լմա դուք ես, դուք ես, ոնց ես դուք ես։ Հələ կարդամ։ Որոնք լծված են, մարդը, ես, դու, բոլորը, որոնք լծված, ինչու են լծված։ Տես ինչ ա նշան սատանային, որոնք լծված են ամեն անիրավությունով, անբարոյությունով, լսի, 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 անզգամությունով, ագահությունով, չարախոսներ, նախատողներ, նախանձով լեցուն, հակառակություններ, նենգություն, չարախոսներ, կեղծավորներ, քծումներ, կեղծանու համար, չար բաներ հնարողներ, Աստված ատողներ, նախատողներ, հպարտներ, ամբարտավաններ, չար բաներ հնարողներ, տնոնեն անհնազանդներ, անմիտ, ուղտ չպահող, անգութ, անհաշտ, անողորմներ։ Սրանք սատանայի բնությունն ա մարդու։ Բնությունն ա մարդու։ Որտեղ սատանան այդ մասը եկել եմ գոյնի մեջ ապրես, չէ, դա իրա բնությունն ա քո մեջ։ Մենք հայրմեն ենք աղոթում, հայր, ների այնպես, ինչպես ես եմ ներում իմ պարտապանին, բայց ես չեմ տամ քեզ ներել։ Թշնամի ես դառնում ինձ համար։ Դարավոր թշնամի եմ ես քո համար կամ դու իմ համար։ Իսկ ում կապն է այդ Հիսուսը որ քեզ այդ դրանից ազատագրի, այդ կապանքներից ազատ։ Մեջքը կոտրին է, Չէ, նոր սիրտ, դա նոր սիրտ։ Գրված է այդպես։ Ոնց է Աստված մարդուն անում ողորմություն, ոնց գրված է այդպես։ Ոնց ազատ մարդուն նոր սիրտ տա, ոնց է մարդուն ազատում Աստված, ոնց է գրված է այդպես։ Եւ ձեր վրա մաքուր ջուր պիտի սրսկեմ, ասում է Տերը, ու պիտի մաքրվիք ձեր բոլոր պղծություններից ու ձեր բոլոր կուտքերից, ձեզ պիտի մաքրեմ, ասում Աստված։ Ջուրը իր խոսքն է։ Աստծո խոսքը զորավոր է։ Աստծո խոսքը կենդանի է։ Աստծո խոսքը ազդու է, մուրճի պես է, կոտրում է ժայռեր, սրտի խորհուրդներ է կոտրում։ Աստծո խոսքը արարող է, լուսավորող է, աչքեր է մաքրում, միտք է մաքրում։ Ասեց Հիսուս, դուք մաքուր եք այն խոսքով, որ ես ձեզի խոսել եմ, ավելի զորավոր Աստծո խոսքը։ Ավելի դա Աստծո խոսքն է, դա ճշմարտությունն է։ Մարդը չի ճշմարտություն։ Մարդը խոսել չի ճշմարտություն, ապա ավետարանն է ճշմարտություն։ Ասեց Հիսուսը, երկիր էլ կանցնի, երկիր էլ կանցնի, բայց իմ խոսքը բնավ չի անցնի։ Աստծո խոսքը հավիտյան նույնն է ու զորավոր։ Դու խոսքը ունի քո սրտի մեջ։ Դե ապա մաքրվի ձեր բոլոր պոզիցիոնից, ձեր բոլոր կուրքերից, եւ ես ձեզի, եւ ձեզի նոր սիրտ պիտի տա, ու ձեր ներսիդին նոր հոգի պիտի դնեմ, ու ձեր մարմնին քարեղեն սիրտը պիտի հանեմ, ձեզի մանրեղեն սիրտ պիտի տամ։ Եվ իմ հոգին ձեր ներսիդին պիտի դնեմ, ու ձեզի որ դե մեկը քայլել պիտի տամ։ Դե գիտնաք թե ով է ձեզ ուզում Աստված։ Իմանաս իմ օրեն, պահես իմ, պահես իմ սրտը։ Դա անում է Աստված իրեն հավատացող մեջ։ Աստծո խոսքը այդպեսին է։ Աստծո խոսքը, որ մարդու մեջ եկավ, խոսքը քո մեջ ընդունեցիր, այդ խոսքը քո մեջ գործ է։ Այդ խոսքը փոխում քեզ։ Այդ խոսքը ազատում քեզ։ Այդ խոսքը բժշկում հոգուդ աշխարհ, մաքրում միտքը։ Կյանք է տանում հոգուդ աշխարհի մեջ, դու ուրիշ մարդ ես դառնում, ուրիշ հոգի է գնում քո ներս։ Այդ համար մեղքը քո վրա այդ չի իշխում։ Այ Հիսուս մեռավ դրա համար, որ մեղավորին կյանք տա, մեղավորին փրկի, ազատի գերությունից, սատանայի ձեռքերից, նարկոմանությունից, հակրտողությունից, չգիտեմ, հայհոյանքներից, բամբասանքներից, սպանություններից, ինչ այսօր աշխարհում, ամենտեղ մահ է սփռում, օրը քանի հազար մարդ է մեռնում, ով է պատճառը, Աստծուց հեռությանն է պատճառը, մեղքն է պատճառը, անաստված կյանքն է պատճառը, իսկ ուզի Աստվածը մենք գանք փրկության։ Հրաշք կա, դա հրաշք, վեց դա եղբան ասաց, այսօր հրաշք կա, որ դուք լսում եք Աստծո խոսքը։ Սա հրաշք կա։ Ժամանակին 30, 40, 50 տարի առաջ դեռ ազատություն չկար։ Չեն թողնում հավաքվենք, կար ավետարան, չեն թողնում երգենք, բռնում են, դատում են եղբայրներին, չկար։ Ես երեխա եմ եղել 12 տարեկան, արդեն 53 տարի ա մոտ հավատքի մեջ եմ։ Ես դրանք տեսել եմ, թե դպրոցում տեսում են, ինչ հավատացյալ, ինչ հավատ, անենց են դեմ կանգնում հավատին, բայց փառք Հիսուսին, նա հաղթել է աշխարհին, հաղթել է մեղքը, հաղթել է սատանային եւ մարդկանց ազատ անի, ապրես Աստծու համար, ապրես Հիսուսի համար, հոգուդ աշխարհը նորոգվի, դու ուրիշ մարդ դառնաս, ուրիշ կյանք գանես, ընտանիքը սիրի քեզ։ Մի դեպք եմ ուզում պատմեմ, մի անձնավորություն շատ ուժեղ հակրտության բռնված է եղել, շատ ուժեղ։ Կնոջը միշտ տեսնում էր, մի անկյուն կար, որ տուն էր գալիս, կինը երեխաները վազում էր անկյունում, ու նա պիտի նրան այնտեղ տեսեր։ Անգամ էր տեսնում նրա կնոջ երեխաներին։ Ու մի էլ այդ մարդը դուրս գալով իր շրջապատ, ընկերություն եւ այլ եւ այլ, լավ հագվում է, այդ օրը տուն չի գալիս, որ դուրս է գալիս այդ հավաքվածության վայրից ու անձրևի տակ է մնում փաթաթած ստոլբայի, այդպես մնում է ստոլբային փաթաթված, թրջված, մեքենան գալիս իրան վերջապես այդպես հարվածում է, ընկնում է գետին ու ոչ մեկը դեռ չի գալիս։ Ուշ գիշեր լավ է մի մարդ կանգնում է մեքենայով, այդ տղամարդուն տան նրանց տունը։ Այդ մարդը նա ճամփորդ ուրիշ կողի քաղաքից։ Տանում այլ տան նրա տունը այդ մարդուն։ Գիշերակես կինն է տանում երեխեքը, դե բերում են տուն, փաթաթում են վերքերը եւ այլ կապում են ու այդ գիշերը դնում են մարդուն տեղաշորի մեջ, փոխում են շորերը, այդ մարդը քնում է եւ առավոտյան նորից են հոգ տանում, նորից են վիրակապը նորից փոխում, կապում, վերջապես անցնում է օրեր, մեկ էլ այդ մարդը լսում է, որ օղի սենյակում իր համար աղոթում է։ Դու մտածում ես հավատքի ընտանիք։ Տեր Աստված այդ անծանոթին, Տեր Աստված կյանք տա, Տեր Աստված ողորմություն անես։ Եվ այդ անծանոթը լսում է, որ այսպես հավատքի ընտանիք է փաստորեն, ինչպես դա կինն ընտանիքն է հավատացյալ։ Ու անցան ժամանակ վերքերը տարածվում են, փոխվում են այդ վերքերը, այս եղբայրս տան վկայում է Հիսուսի մասին, որ վկայում է Տիրոջ խոսքը, այս մարդը ապաշխարում է, այս մարդը գնում է հավաքույթների, մեկ, երկուս, մի ամիս տուն չի գնում։ Ինչ իր ընտանիքը, որտեղ է իր կիները, որ է իրանց պապան, բայց մամա միշտ հավաքում երեխաներին, երեխեք ջան, եկեք աղոթենք մեր պապայի համար, ուր է պապան, արդեն որ շաբաթն է չկա պապան, բայց Աստված պապայի համար հոգ է տանում, բայց Աստված պապայի համար ձեռք է երկարել։ Ու անգամ մի ամիս ասում է, այս մարդու կյանքն է փոխվում, ապաշխարում է այս մարդը, դառնում է Հիսուսին, մեղքերն է խոստանում, գնում է հավաքույթների, եւ ասում է, գիտես ինչ, ասում է, եղբայրս, ես ընտանիք ունեմ հավատացյալ, ինչ քաղաքում եմ, ուզում եմ տուն գնամ։ Եվ այդ եղբայրն ապաշխարած մարդը նույնիսկ գնաց, որ գա իրանց տունը, գիշեր է հասնում տուն ու դուռը ծեծում է, երեխան վազում է, որ նայի թե ով է դուռը ծեծողը, գիշերակես, մամա, ասում է, պապան է, մամա, պապան է։ Է, մաման էլ չգիտի, որ պապան ինչ ա եղել, պապայի հետ, ասում է, բան է, դու դուռը բաց, թող հավաքում երեխին, նորից այդ անկյունում կուչ ա գալիս, որտեղ միշտ ծեծվել ա։ Որ կուչ ա գալիս, ու երեխան դուռը բացում, ու վազում եք նա վազում, այդ անկյունում կուչ գալիս, որտեղ միշտ ծեծվել ա։ Որ դուռը բացում ա, պապան ներս ա մտնում, նա մաման դες կուչրված, սպասում են ծեծվելու, պապան ներս մտնելուց քայլ անում դուռը ներս, դուռը ծածկում ա, նա մեր կնոջը երեխան ու լացում ա։ Նա եկեք, ասում է, իմ մոտ, եկեք, ձեզ սիրում եմ, ձեր Հիսուս, իմ Հիսուս, ես Հիսուսին պաշտում եմ։ Փաթաթում են իրան, միասին աղոթում են, Աստծուն փառք են տալիս, և իհարկե արդեն գնում են պաշտամունքի։ Տերը հնարավոր է փնտրում, որ դու փրկվես, ով հոգի։ Ներսը նոր կյանք կգա, նոր հոգու աշխարհ ստանաս, Հիսուսին հանդիպես, փոխվի կյանքը, փոխվի ապրելակերպը, փոխվի, դարձեք իրա, դարձեք Հիսուսին, ո Տեր ողորմի, Տեր օգնի, ես մեղավոր եմ, շատ մեղավոր եմ, բայց դու կարաս Տեր ինձ ներես, ինձ ողորմես, ինձ փոխես։ Նման կարդացինք։ Ես եմ, որ դու կյանք ունենաս, էլ ավելի կյանք։ Նայա քո կյանքը փոխողը, նայա քեզ բժշկողը, հոգուդ աշխարհը կյանք տվողը Հիսուսն է։ Ունես Հիսուսին, դու ունես կյանք, չունես Հիսուսին, դու կյանք չունես։ Անցավոր ես, և դիմյալես ու գնաս, բայց ուշ, ուշ, Հիմա գրված է. «Եկեք ինձ բոլոր հոգնածներ»։ Ինչի՞ց ես հոգնել։ Սատանան քեզ ինչով է բռնել ու տանջել այդքան տարիներ։ Արի Հիսուսին, նա քեզ կհանգստացնի։ Քույրեր, եղբայրներ ջան, դա է Աստծո նպատակը։ Տերը քեզի դեմ չի։ Նա չէ որ քեզի դատապարտի, քեզ դժոխք ղրկի, նա քեզ դժոխքից փրկի։ Նա զրկիչ չի, նա փրկիչ է։ Որ քեզ փրկի ապականությունից, քեզ փրկի խավարից, մեղքից, մահից, տունդ օրհնություն գա, իրենք ուրախանան քեզ հետ, ու դու կկնոջ հետ ուրախանաս։ Երեխաներդ քո որպես պապա, համդ առնի որպես մամա, համ առնի քեզանից։ Քո տան մեջ խաղաղություն գա։ Քույրեր, եղբայրներ ջան, դա է ուզում ես Աստվածարանը, քեզի պես նոր սիրտ տամ։ Կներեք, ուզում հարց տամ, ոչ թե ձեռք եմ ուզում տեսնեմ կամ ասեք, քանի հոգի են համաձայն, առնեն նոր սիրտ, քանի հոգի են համաձայն, անց կյանքը փոխվի, քանի եք համաձայն, եկեք նայեմ այ քեզ գիտես, անկախ դու ինչ վիճակի մեջ ես, ինչ մեղքի մեջ թալանված, ջախջախված, ապականված ես, նա նայում է քեզ, ուզում է այս երեկո քեզ այցելի ինքը, հանդիպի հոգուդ աշխարհի հետ, հանդիպի քեզ հետ, դու ուրիշ մարդ դառնաս, ուրիշ կյանք գա ներսդ, հոդ ու համդ փոխվի։ Գրված է այդպես, դու Քրիստոսի անուշ հոտն ես, թե կորսվածների մեջ, թե փրկվածների մեջ։ Քրիստոսի անուշ հոտն ես, թե Քրիստոսի բուրմունքը գա քեզանից, դու կյանքդ փոխվի, լեզուդ փոխվի, խոդաձևդ փոխվի, դանուկդ փոխվի, դանուկն ինձ է քո կյանքի մեջ։ Հանգիստ ենք համաձայն, որ Հիսուս ապրի իմ կյանքի մեջ, Հիսուս գա իմ տան մեջ, իմ հոգու մեջ։ Հանգիստ ենք համաձայն մեղքը մերժելու։ Գրված է այսպես Աստվածաշունչ մայթանում։ Անոնց ասիր. «Ես կենդան եմ, ասում է Տեր Աստված»։ Վաստան նրանց, հիմա ձեզ ասում եմ, որ ես կենդան եմ, ասում է Տեր Աստված, որ ամբարիշտի մեռնելը չեմ ուզում։ Աստված ամբարիշտ մարդու մահը չի ուզում։ Հապա որովհետև ամբարիշտը իր ճամեգեն դառնա ու ապրի։ Դարձեք, դարձեք ձեր չար ճամեգից, ինչի մեռնեք իմ ժողովուրդ։ Դա է ասում Աստված։ Դարձի, դարձի ռադիկ, դարձի միուս, դարձի միուս, թող քո ճանապարհները։ Կամ ճանապարհը քո աչքին շատ ուղիղ է թվում միգուցե։ Միգուցե շատ ուղիղ այդ ճանապարհը քո համար գրված է Աստվածաշունչ մայթանում։ Ճամփա կա, որ մարդու աչքին ուղիղ է թվում։ Գրված այսպես։ Առակացի մեջ գրված է այսպես գրքում. ճամփա, որ մարդու աչքերին շիտակ կերևա, ուղիղ է երևում, բայց նա վախճանը մահվան ճանապարհ։ Կատո քո աչքին քո կյանքը դուր է գալիս քեզ։ Քո կյանքը քո համար դուր է գալիս։ Կամ դա հաճելի է։ Խնդիր կա գալիս է քեզ համար, բայց դա մահվան ճանապարհ է։ Եվ կորուստ է տանում։ Դարձեք, դարձեք ձեր չար ճամփեքից, ինչի մեռնեք իմ ժողովուրդ, ասում Աստված, նա սիրում է, նա սիրում է։ Մի լավ մարդ չկա այս աշխարհում, ոչ էլ ես եմ լավ մարդ։ Լավը Հիսուսն է, բարին ինքն է։ Ոչ մեկը բարի չէ։ Ոչ մեկը բարի չէ։ Ոչ մի ծնունդ չկա բարի։ Բարին Հիսուսն է։ Նա կարող քո ներսը բարի կյանք դնի, սուրբ կյանք դնի ներսը, սիրող սիրտ դնի ներսը Հիսուսին, ներսը ծարավի Տիրոջը, ներսը փափագի Տիրոջը։ Ինչպես ես մեղքին փափագում, ինչպես ես մեղքը սիրում, ինչպես ես մեղքը ուզում, աչքերդ բաց մեղք է, փնտրում է ներսդ մեղք, հեռախոսներդ բաց տանում մեղք, մտքերդ մեղք, Ինչ ասես կա մարդու մեջ, փոխողնացված է, գրված է այսպես Աստվածաշունչ մատանում։ Ինչպես որ ներսդ մեղքին ա փափագում, որ Աստված կյանքդ փոխում է։ Հրաշք անում հոգուդ մեջ, տես ինչ է գրված։ Ով Աստված, դու ես իմ Աստված։ Ես առավոտանց քեզ եմ փնտրում։ Աչքեր բացել եմ, տես, ես քեզ եմ մանգալ։ Որտեղ մեկը մանգալ եմ, ոնց խաբեմ, ոնց գոհանամ, ինչ նայեմ, ում զանգեմ, ինչ հավաքվեմ, այլ աչքեր բացում եմ, ներսս քեզի ա փափագում։ Ինչ կյանք։ Երեկ ուրիշ բան էր փափագում, արդեն այսօր ուրիշ բան էր փափագում։ Էդ ինչ ա տեղի ունեցել ներս։ Էդ ով արել։ Ինքն արել, փառք իրան։ Այդպեսին Աստված։ Դու ես իմ Աստված, ես առավոտան քեզ եմ փնտրում։ Հոգիս կծարավի քեզի, մարմինս քեզի ա փափագում։ Չոր ու ծարավ տեղը, ուր ջուր չկա, ասես տեղ անապատ ա, Տեր։ Դու չկաս, իսկ ես քեզ եմ ուզում, Տեր։ Իմ հոգին քեզի ա ուզում, Տեր։ Տեսեք, քանիս եք համաձայն, որ այս կյանքը գա ձեր ներսը։ Քանիս եք ուզում ձեր կյանքը հեղաշրջվի, ուրիշ մարդ դառնաս, ուրիշ կին դառնաս, ուրիշ աղջիկ դառնաս, ուրիշ ամուսին դառնաս, ուրիշ տղա դառնաս, հոտը համը փոխվի։ Իսկ դա նորնիկն ա, Տերը մեղավորի կողմն ա, Տերը մեղավորի բարեկամն ա, Տերը մեղավորի համար ա եկել։ Նա գնա տկարի համար, ընկածի համար, հիվանդի համար, սատանայով կապվածների համար, մեղքի գերիների համար, որ ազատ անի, բժշկություն կատարի հոգի, փոխի Տերը քեզ։ Նա կարող։ Ես շատ բան եմ կարող վկայել, ինչ եմ իմ կյանքում տեսել, ոնց ա Տերը մարդկանց կյանքը փոխել։ Շատ բան եմ կարող վկայել, շատ, շատ։ Մի դեպք էլ պատմեմ։ Վրաստանում էի, հավաքուտի վայրում էի, մեկը ներս մտավ, ստակ մազով տղամարդ էր, աչքը խոժոռ, ու մատով ինձ ցույց տվեցին, սա եկավ իմ մոտ։ Ասեց, ապե, ասեց, դու ես, Ռադիկը թե նամակ է ցույց տամ։ Չէ, ասի, ախպեր, ես եմ։ Ինչ է եղել։ Նամակ են գրել, ինքը բերդից նոր է դուրս եկել, 30 տարի, 15-15 սրոկով, 30 տարի բերդ էր նստել։ Եվ որ բերդից դուրս է եկել, իր բարեկամը իր հետ կապված է եղել և Վրաստանում հասցրի տվել գա հավաքի տեղը, ինձ փնտրի, ինձ գտնի, մեր քույրն է եղել իր բարեկամը, և կարևոր չեմ ես, բայց լավ ինձ տեսնի։ Ու այս մարդը պատմեց իր կյանքից, որ երրորդ անգամ բերդ ա նստում, իր առաջնորդի կամերայում մեկ ուրիշն ա նստած եղել։ Գնաց որ ներս մնաց, ապես դուրս արեցի, իմ տունն ա, իմ տեղն ա, դուրս արեցի, իմ կամերան ա։ 30 տարի, մի ամբողջ կյանք, ինչ կնիկ սպասի իրան, ինչ երեխա սպասի այդպեսի ծնողի, ինչ բարեկամ այդպեսի բարեկամի սպասի։ Այս տղան պատմեց մի զարմանալի բան։ Ասեց կամերայում նստած տեղս, թե ով, թե ոնց, ասում է, ինձի ավետարան տվեցի, նոր կտակարան տվեցի։ Ես ամեն օր սկսի կարդալ ավետարանը։ Կարդում, կարդում, տենամ ինչ ա գրված, էս ինչ ավետարան ա։ Ասում դե սուրբ ավետարան, էս ինչ ա տենամ։ Ահա հանդիպ այն տեղերին, ու ասում մեղքերս, տեսա ինչպես քիչ առաջ կարդացի, մեղքի ավելի շատեր կան գրված։ Մա կարդացի, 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 ու մա կարդացի նաև որ դե ամեն մարդ թաքցից տա իր ապրած կյանքի համար Աստծուն։ Ահա վախեցա։ Նա իմ աչքից առաջ հիշվեց իմ բոլոր մեղքերը։ Նա վայրկյանական ասեմ կյանքը դնում մի պլյոնկայի պես իմ աչքից առաջ եկավ։ Հիշեց իմ արարքներս, իմ ոճրագործությունները։ Քանի մարդկանց ա սպանել, ներողություն, քանի հղի կնոջ փորեր էր բացել։ Ոճրագործ մեկն էր։ Ու ասում է, ընտանիքն է հեռացել ինձանից, երեխաներն այլևս ինձ չեն զանգում, նամակ չեն գրում։ Ու ասում է, ամեն օր միտք է գալիս իմ արարքներս։ Մի գիշեր վախուց կանգնած եմ կամերայից մեջ, ասում է, փոքրիկ լամուշկեր է վառում դեղին գույնի վերևում պատալոկի շատ բարձր մի դեղին լույս է վառվում, գիշեր էր ասում։ Ու ասեցի, Հիսուս ջան, Աստված ջան, թե դու կաս, հայտնի ինձի, ես եմ քեզի պաշտեմ։ Բայց մեղքի վախի, որ ես կանգնեմ Աստուծո առաջ, ասում եմ, տառապանքի դե վախից, քան որ լա, բայց ես աղաղակ արեցի, բարձր գոռացի, ասեմ, խուցից մեջ։ Ու ասում եմ, հանկարծ, ասում եմ, արեգակը վառվեր իմ կամերայի մեջ։ Արեգակ ոնց որ վառվեր, մի լույս մտավ իմ կամերայից մեջ։ Ու մի ձայն լսեցի, որ ասում էր, որդիս, ես քեզ սիրում եմ։ Նա ձեռքը երկարեց ինձ, նա ես տեսա Հիսուսի վերքն, ասեց, այս վերքերս քո համար, ես քեզ սիրում եմ։ Նա ժողովուրդ, հավատացեք, կա Աստված։ Ես տեսել եմ Հիսուսին, այս մարդու կյանքը փոխվել էր։ Ո՞վ է փոխողը։ Աստված է փոխողը։ Ում ա ուզում փոխի, սրտանց ուզողին, հրաժարվողին, փափակողին, աղաղակողին երկինք, կանչի ինձի, քո նեղության ժամանակ գրված է, ես քեզ կազատեմ, դու կփառավորես ինձ։ Այսօր քեզանից է կախված, բարեկամ, ինձանից է կախված։ Ես չեմ ուզում շատ երկարացնեմ, ուշ է ժամանակ։ Գրված է այդպես, որտեղ երկու հոգի, երեք իմ անունով ես այնտեղ եմ, դե հիմա ներկա է։ Հիսուսը ներկա է։ Հիսուսը նայում է։ Նա աչքը քո վրա է, նա գիտի քեզ։ Գիտի քո ապրած կյանքը, քո անցյալը, նա ներկա գիտի, ապագա գիտի։ Եվ ուզում է քեզ փրկի։ Արի ինձ, հոգնած, բեռնավորված, ես ձեզ կհանգստացնեմ, ես ուզում եմ աղոթք անենք։ Ովքեր ուզում չգիտեմ, ձեռքի ոչ ասած, որ նա ձեռքի ոչ էլ լեզնամյակո սրտին ա նայում Աստված։ Քո ներսն ա ուզում նայ Աստված, իրոք դու ուզում ես, իրոք դու ցանկանում ես։ Կանգնենք աղոթքի, մենք դե աղոթք անենք։ Արտադեպած կաղոթի, ես էլ կաղոթեմ, աչքերդ փակի, ասա Հիսուս, արի իմ կյանքի մեջ, արի իմ ընտանիքի մեջ, արի իմ հոգու մեջ, փոխի ինձ, Տեր, փոխի ինձ, Տեր, ես հոգնել եմ ինձանից, ես հոգնել եմ իմ ապրած սուտ կյանքից, ապականված կյանքից։ Աղոթենք, ինչ որ հոգսեր կա, հիվանդները։